Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Հերթագրվել է 7 պատգամավոր։ Գեղամ Մանուկյան։ Պարոն Զեյնալյան, ծանոթացել եմ նաև կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի կողմից բարեվարկության, ձեր բարեվարկության հետ կապված թղթածրարին։ Իհարկե հրապարակման ենթակա չէ, բայց մի խնդիր, որ նաև այնտեղ էր առաջարկվում։ Դուք մինչև մայիս ամիսը եղել եք Հանրապետություն կուսակցության անդամ, արդեն հայտարարվեց, որ կուսակցության անդամակցությունը դադարեցրել եք, բայց ամեն դեպքում այդ երկար տարիների կուսակցականությունը որքանով կարող է ազդել, հատկապես այստեղ հանդես եք եկել այդ եվրաինտեգրում էր, ոնց էր կոչվում, որպես զեկուցող։ Եվ նաև Facebook-յան էջում նշված էր, որ շարունակում են ձեր կուսակցական գործունեության հետ կապված հրապարակումները, արդյոք դա չի կարող ազդել ձեր գործունեության վրա։ Առաջին։ Երկրորդ, կարող է որևէ միջազգային փաստաթուղթ, եթե դիտարկվի հակասահմանադրական, այն վավերացնելու համար վերամշակվի ոչ թե փաստաթուղթը, այլ սահմանադրությունը։ Եվ կա միջազգային պրակտիկայում որևէ դեպք կհիշեք, որ միջազգային փաստաթուղթը վավերացնելու համար փոխվի սահմանադրություն։ Երրորդը, մենք այն սերունդն ենք, նաև անձնապես տարիներ շարունակ, մի քանի տասնամյակ միասին մեծացած, այն սերունդն ենք, որ երջանկություն է ունեցել անկախության հռչակագրի ընդունման այդ բերկրանքը ապրելու։ Սահմանադրության մեջ անկախության հռչակագրի վրա հղում տալը արդյոք նշանակում է, որ անկախության հռչակագիրը մնում է ամբողջությամբ սահմանադրական փաստաթուղթ։ Ու վստահ եմ, որ ընտրվելու եք ու մեկ էլ մի անձնական հարց։ Անձնական չէ, էլի, 19 թվականի մայիսին Սահմանադրական դատարանի շրջափակումը Նիկոլ Փաշինյանի կոչով։ Դուք, որ այսօր Սահմանադրական դատարանի անդամի թեկնածու եք, ձեր գնահատականը որքան էր իրավական, բարոյական եւ քաղաքական։ Հարգելի պարոն Մանուկյան, ես իմ կուսակցական գործունեությունը դադարեցրել եմ, մինչև կստանձնեի, կտայի իմ համաձայնությունը Սահմանադրական դատարանի պաշտոնում իմ թեկնածությունը առաջադրելու համար։ Նաև իմ ավագանու մանդատն եմ վայր դրել մինչ այս։ Իմ կենսագրությունը հուսով եմ կարդացել եք, որը տեղադրված է համացանցում։ Եթե ծանոթացել եք կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի փաթեթին, պետք է որ ծանոթացած լինեք իմ կենսագրությանը, այն նույնքան կամ գուցե առավելապես իրավապաշտպան անձի գործունեության կենսագրությունը, քան քաղաքական գործչի։ Եթե կարդացել եք, կարծում եմ եզրահանգում եք արել, որ Հայաստանի Հանրապետության պատմության մեջ ամենաշատ սահմանադրական դատարան դիմած փաստաբանն եմ։ Այդ բոլոր գործերով սպառել եմ գրեթե բոլոր գործերով ներպետական պաշտպանության միջոցները։ Դրանց մի գերակշռող մեծամասնության գործերով դիմել եմ Մարդու իրավունքների Եվրոպական դատարան։ Եվ որևէ միայն 1-2 տարեթիվ կա, որ ես չունեմ սահմանադրական դատարանի որոշում։ Այսինքն անկախ իշխանության ով լինելուց ես կարող եմ ունենալ եւ ունենում եմ տարակարծություն եւ այդ վեճը հասցնում եմ սահմանադրական դատարանի լուծմանը։ Ես արդեն իմ ելույթի մեջ ասացի, որ սահմանադրական արդարադատությունը եւ ընդհանրապես իրավունքների պաշտպանությունը չպետք է դիտարկվի որպես թշնամական ակտ, այն գիտական եւ գործնական պրոցես է։ Հաջորդ հարցը. արդյոք սահմանադրություն հնարավոր է փոխել, եղել է դեպք, որ փոխվի, որպեսզի վավերացվի միջազգային պայմանագիր։ Հայաստանի Հանրապետությունում այդպիսի դեպք եղել է։ 2015 թվականի սահմանադրության փոփոխությունը նաև այդ նպատակով է արվել, որպեսզի Հայաստանը կարողանա վավերացնել ստատուսը, ստատուտը։ Եղել է այդպիսի դեպք։ Ստատուտը վավերացնելու համար, այո։ Մենք ունեինք սահմանադրական դատարանի որոշում, որ այն չի համապատասխանում սահմանադրությանը, եւ սահմանադրությունը համապատասխանեցվեց դրան, որպեսզի կարողանանք նաև վավերացնենք ստատուտը Հռոմի։ Հաջորդը՝ հղում հռչակագրին։ Ես կա Հայաստանի Հանրապետության սահմանադրական դատարանի որոշում, պատճառաբանված, համոզիչ, եւ այն ունի հատուկ կարծիք։ Ես ունեմ հատուկ կարծիք համընկնող հատուկ կարծիք, հատուկ կարծիքի վերաբերյալ։ Այդ կարծիքին եղել, որ հռչակագիրը սահմանադրության բովանդակության մաս չի եւ այն կորցրել է իր իրավաբանական ուժը, դրա վերաբերյալ կա Հայաստանի Հանրապետության ընդունված օրենք առաջին ընթերցմամբ, որի մեջ ներառված է եղել նաեւ այդ դա միավորման վերաբերյալ փաստաթուղթը եւ այլն։ Եւ միայն երկրորդ ընթերցումից առաջ դա հանվել է եւ դա բնութագրվել է որպես տեխնիկական ու բացատրություն եղել է հետեւյալը, որ այն արդեն սահմանադրության ուժով իրավաբանական ուժ չունի եւ դրա գրելու կարիքը չկա։ Հաջորդ հարցը, արդյոք հա Արձագանքեք համենց։ Արձագանքին խնդրում եմ Սահմանադրական դատարանի շրջափակման հարցին անդրադառնալ եւ մի հարց եւս իրավաբանի արդեն որպես փորձառու պրակտիկի իրավաբանի։ Արդյոք նույն բառացի նույն արտահայտության համար Հայաստանի Հանրապետության քաղաքացիների մեջ կարող է լինել խտրականություն։ Մի քաղաքացու դեմ հարուցվի քրեական գործ, մյուսների նկատմամբ չհարուցվի քրեական գործ, որովհետև երեկ Երևանի առաջին ատյանի քրեական դատարանի Նոր Մարաշ, Նոր Ավան նստավայրում կատարվեց մի այդպիսի աննախադեպ որոշում, իմ համոզմամբ քաղաքական, որ Սամվել Կարապետյանին 2 ամսով ազատազրկեցին, ի դեպ շատ ավելի խստացնելով տեսակցություններն էլ են արգելել, մի արտահայտության համար։ Նույն արտահայտությունը բազմաթիվ մեր հայրենակիցներ հրապարակային ասեցին, բայց որևէ մեկի նկատմամբ քրեական հետապնդում հարուցված չէ։ Այն ինչ որ դուք ներկայացրեցիք, որ ժամանակին շրջափակվել է սահմանադրական դատարանի շենքը, որ թվական ասացիք։ Այդ դեպքերը եւ կոնկրետ այդ միջադեպը Մարդու իրավունքների եվրոպական դատարանում ներկայացված է որպես փաստարկ, որոշակի փաստերի ճանաչման, իրավունքի խախտման փաստի ճանաչման համար։ Եւ ես որպես սահմանադրական դատարանի դատավորի թեկնածու կաշկանդված եմ սահմանադրական դատարանի վարքագծի կանոններով այդ առումով եւ դրա վերաբերյալ դիրքորոշում իրավունք չունեմ հայտնելու։ Նույնը վերաբերվում է նաեւ այդ դեպքի վերաբերյալ, արդյոք մեկի կողմից արված արտահայտությունը, երբ կատարում է մյուսը, կարող են մյուսին ձերբակալել կամ դրա համար ենթարկել քրեական պատասխանատվության կամ հետապնդման։